Փաշինյանը Սամվել Կարապետյանին թույլիկ բիզնեսմեն անվանեց, երբ կրկին մեղադրեց կոռուպցիայի մեջ։ Ուրեմն աշխարհի ամենահարուստ հայն է, միլիարդերների ցուցակում եղած, ուրեմն ավելի մեծ բարերար հայ ժողովուրդը չի ունեցել, հայ ժողովուրդը ունեցել է Քրքրկյան, որը 300-350 հազար միլիոնի, 350 միլիոնի բան ներդրում է արել, 300 չէ, 350 միլիոն, ոչ թե 350 միլիոն, այո, ներդրում է արել Հայաստանում, բարեգործություն է արել։ Գումարային համարյա կես միլիարդ։ Կես միլիարդին մոտ։ Կես միլիարդ։ Հա, բայց շատ ավելի կոնկրետ 1 միլիարդի ներդրում եւ բարեգործություն է արել Սամվել Կարապետյանը, շարունակում է մնալ որ ամենահարուստ մարդը եւ ոչ թե այն հարուստ հայերից է, որ կտրված Հայաստանից եւ մենք ինչ որ այդ որսի ցուցակը նայելով կարող է իմանանք, որ այսպիսի հայ կա, ունի, ասենք, տիրապետում է, շատ ոչ թե տեսնում ենք, գլուխը աջ ենք թեքնում, դա է, ձախ, սա է,